Արձեզ իրավունքի վիտահավարում հյուրընկալել ենք լույս տեղեկատվական վերլուծական կենտրոնի ղեկավար Հայկ Այվազյանի, շնորհակալություն պարոն Այվազյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Այվազյան, երեկ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ արտակարգ դրությունը երկարի այն համանաբար 1 ամիս եւս, հա։ Ինչ է տալու այս 1 ամ եւս 1 ամիս արտակարգ դրության պահպանումը եւ ինչ խնդիր է սրանով փորձում իշխանությունը լուծել ձեր գնահատմամբ։ Ես ասեմ, որ մի ամիս չի երկարելու, վստահաբար ավելի շատ է երկարելու, այսինքն մի ամիս հետո եւս մեկ ամսով հետաձգեն։ Այստեղի արտակարգ դրությունը կապված է աշխարհում ընթացող գործընթացների հետ։ Եվ աշխարհում գլոբալ այդ գործընթացների մի փոքր պրոյեկտն էլ նաեւ Հայաստանն է։ Հետևաբար սրանով այս իշխանությունը, այսպես ասենք, ժամանակ է ձգում, որպեսզի հասցնի անի լուծի այն խնդիրները, որոնք իրենց վրա դրել են իրենց արևմտյան տերերը, երբ 2018 թվականին բերեցին իշխանության, որտեղ ակնհայտ է, եթե արտակարգ դրությունը այս պահին հանվի, ուրեմն բազմաթիվ հասարակական քաղաքական կազմակերպություններ, ինչու՞ չէ, հենց ժողովրդի մեծամասնությունը կարող է ուղղակի դուրս գալ փողոց եւ այս իշխանությունը ուղարկել որտեղ որ պետքն է իրենց։ Հետևաբար այս արտակարգ դրությունը թույլ է տալիս իրենց այդպես վերահսկողության պահել ժողովրդին, թույլ չտալ, որ ընդվզեն, փողոցային ակցիաներ արգելեն, այդ դիմակրելներ, որ որոշակի, այսպես ասենք, հոգեբանական դերակատարում ունի, որտեղ եթե համաճարակի դեմ պայքարի տեսանկյունից ենք նայում, երբ որ ամեն ինչ բաց է, դա ուրեմն դա պայքար չի, այսինքն ես խոսել եմ մասնագետների հետ, համաճարակի դեմ պայքարում են, այսպես ասենք, զինվորական մեթոդներով, երբ որ շատ կարճ ժամանակում տոտալ կարանտին է հայտարարվում, ոչ մեկ դուրս չի գալի տանից, ասենք Ռուսաստանից որոշ փորձագետներ ռազմական այդ կարծիքը հայտնում են, այսինքն 2-3 շաբաթ փակվում է ամեն ինչ, տանից մարդիկ դուրս չեն գալիս, այդ 2 շաբաթը զինվորական, ռուսերեն ասած, այդ պայոկներով մարդիկ ուսումնեն ստանում, որպեսզի խանութ լի չմտնեն։ Եվ 2-3 շաբաթ ընդհանրապես որևէ շփում հանրապետությունում չի լինում։ Եվ նոր դրանից հետո հնարավոր է դեմն առնել։ Այսինքն ոչ թե կանխարգելել, այլ ընդհանրապես դեմն առնել։ Սա է նպատակը։ Իսկ քանի որ մենք առաջնորդվում ենք ոչ թե մեր ազգային պետական շահերով, այլ թվում նաև կենսաբանական անվտանգության եւ առողջապահության տեսանկյունից, այլ ասենք համաշխարհային առողջապահական կազմակերպության իբր այդ խորհուրդներով, ապա ակնհայտ է, որ այդ խորհուրդներով այս համաճարակը ձգձգվելու է անընդհատ, որտեղ ես գիտեք ինչի հետ կհամատեի ԱՀԿ-ի, այ պատկերացրեք, խրամատում զինվորը նստած է եւ թշնամին հարձակվում է եւ ինքը իր գրպանից հանում է մի թուղթ, որտեղ կետ-կետ նշած է նա ինչ պետք է անի, այսինքն կետ համար 1 վերցնել հրացանը, կետ համար 2 նշան բռնել, կրակել, այսինքն այդ կետերը իրենք իրենցով ճիշտ կետեր են, բայց այդ ինստրուկցիայը, որ երբ որ նա գործի, նա այդ պատերազմը տանուլ կտա։ Հիմա ԱՀԿ-ն այն նման բան է, իրենք կետեր է տալիս, ասում է դիմակակեք, ախտահանեք ձեռքերը, բայց դա ուղղված չի համաճարակի վերացմանը։ Իսկ համաճարակի, որպեսզի վերացնես, դու պետք է ունենաս քո սեփական կենսաբանական անվտանգության ռազմավարությունը։ Իսկ մենք չունենք։ Արսեն Թորոսյանը, առողջապահության նախարարը, ինքը ԱՀԿ-ի ստանդարտներով չինովնիկ է, ԱՀԿ-ի ստանդարտով, ինքը ԱՀԿ-ի ստանդարտից դուրս այլ բան չգիտի եւ չի ուզում իմանա, ինքը ընդդեղի կադրն է։ Հետևաբար նպատակը ընդհանրապես այս համաճարակը վերացնելն չի, նպատակը ուղղակի ժողովրդին լրացնելն է, որպեսզի այդ քաղաքական պրոցեսները ավարտի։ Պարոն Այվազյան, տպավորություն է, որ Արսեն Թորոսյանը ԱՀԿ-ից նաև մի փոքր քայլ առաջ է անում, հա, եւ բավական ուշագրավ հայտարարություններով է հանդես եկել երեկ եւ այսօր, ուզում եմ անդրադառնանք դրան։ Նա մասնավորապես նշում է, որ ինչպես չենք հավում ու մեր ման գալիս փողոցներում, այդպես էլ դիմակը չպետք է հանենք։ Ինչ կասեք այս մասին եւ արդյոք թույլատրելի կլինի, օրինակ, չգիտեմ, այսօր առողջապահության նախարարի համար թույլատրելի կլինի մեր քայլել, բայց լինել դիմակով։ Սա ինչ նոր նորմալի մասին է խոսքը։ Դե Արսեն Թորոսյանը առաջին անգամը չի, որ ներերեցություն արտահայտության համար իր տխմարություններով աչքի ընկնել,
այդ արտահայտություններով, հիշում ենք ինչ արտահայտություններ էր անում մեր երկրի վերաբերյալ, հեղափոխությունից կամ հենց հեղափոխության օրերին ասում էր, ես այս երկրից ուզում էի գնա և միայն այս հեղափոխությունը, այսինքն ինքը իրեն չէր տեսնում այսպես հայ ժողովրդի մի մասը, ինքը իրեն տեսնում է այսպես ասեք այդ գլոբալիստների, այդ գլոբալ, այդ կոսմոպոլիտ, այդ գաղափարախոսության ինքը կողմնակիցն է, ինքը ազգանունն է հայ, բայց ինքը իր մտածելակերպով, իր աշխայացքով ինքը հայ ժողովրդի հետ մեծ հաշվով կապ չունի։ Եվ հերթական հիմարությունն է, այսինքն որպեսի հիմնավորեն այս համար, այս ուրեմն արտակարգ դրության երկարացումը, պետք է ինչ-որ մի բան ասեմ, հիմա ասելու, հիմնավոր ասելու ոչ մի բան չկա։ Այս հիմարությունը սահմաններ ունի թե ոչ, որովհետև կարող է վաղը կանգնեն և քանի որ արդեն մերկությունն ու դիմակ չկրելը նույնացվում է, վաղն էլ ասեն, օրինակ, չգիտեմ, առանց դիմակի լուսանկարվելը և այլն, դա արդեն պրոպորնոգրաֆիկ նյութեր են և չի կարելի։ Հնարավոր է ամեն ինչ, նպատակը երկարաձգելն է։ Ես կասեմ, որ Արսեն Թորոսյանը արդեն վտանգավոր է մարդկանց առողջության համար, իր գոյությամբ որպես առողջապահության նախարար և նաև իր մարդկային հատկանիշներով։ Արսեն Թորոսյանը Հայաստանում ներկայացնում է ամերիկյան տրանսնացիոնալ կորպորացիաների շահերը, դեղագործական ընկերությունների։ Եվ ավելին ասեմ, Արսեն Թորոսյանը շատ ավելի բարձր կարգավիճակ ունի Հայաստանում, քան ինքը Փաշինյանը։ Այսինքն, քանի որ նա հենց ի սկզբանե եղել է այդ ուրեմն տրանսնացիոնալ կորպորացիաների ներկայացուցիչներից մեկը Հայաստանում, այդ Գարդասիլը դեռևս նախորդ ուրեմն առողջապահության նախարարի օրոք, հենց Արսեն Թորոսյանը այն մարդկանցից մեկն էր, ով այդ Գարդասիլը առաջ էր տանում Լևոն Արթունյանի հետ միասին։ Բնականաբար նախարար դառնալուց հետո իր մոտ ավելի լայն հնարավորություններ ստեղծվեցին այդ արևմտյան տրանսնացիոնալ կորպորացիաների շահերը ուրեմն առաջ տանելու համար, և հիմա տեսնում ենք, ինքը ուղիղ հայտարարում է, որ այդ կորպորացիաների տեղամիջոցները, պատվաստանյութերը պատրաստվում է Հայաստանում կլինիկական փորձարկումների իրականացնել։ Հենց դրան եմ ուզում անդրադառնալ, պարոն Այվազյան, ինչպես հասկանալ, հա, որ այսպես ասած ԱՀԿ-ի առաջարկվող այսպես կոչված պատվաստանյութերը ավելի ընդունելի է Հայաստանի համար, իսկ Ռուսաստանը, որը արդեն իսկ գրանցված տեղամիջոց ունի կորոնավիրուսի դեմ, որն ի դեպ ուղարկվել է արդեն Բելարուս և Ղազախստան, Հայաստանը նույնիսկ չի փորձում ուսումնասիրել դրանք կամ որևէ կերպ նաև դրանց անդրադառնալ։ Լսեք, ես ԱՀԿ-ն կհամեմատեմ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ նացիստական Գերմանիայի գործելաոճի հետ։ Երբ որ ԽՍՀՄ որոշ տարածքներ իրեն գրավում էին, ապա այնպես չի, որ բոլոր տարածքներում միանգամից բոլորին գնդակահարում էին տեղի բնակչությանը։ Իրենք սկսում փորձում էին այսպես Երևան լավը, որ իրենք որպես փրկիչ են եկել, նույնիսկ ինչ-որ մշակութային միջոցառումներ են կազմակերպում տեղի բնակչության համար, սնունդ էին տալիս, որպեսզի տեղի բնակչությունը ասի, դե լավ, այդքան էլ պատը չեն, գերմանացիները չեն եկել, մեզ չեն կոտորում։ Հիմա ԱՀԿ-ի նպատակը ոչ թե մեր ուրեմն առողջապահության զարգացումն է կամ մեր կյանքի տևողության բարձրացումն է, այլ քանի որ հետխորհրդային բոլոր երկրները գտնվում են գաղութային կարգավիճակի մեջ Միացյալ Նահանգների և իրենց դաշնակիցներից, և իրենց հարստությամբ տուրք են տալիս մուծվում այդ երկրներին։ Հետևաբար, որպեսի տվյալ երկիրը լավ թալանվի, տվյալ երկրում պետք է տեղի բնակչությունը գոնե միջին մակարդակի առողջություն ունենա, որ կարողանա աշխատել, որպեսի այսպես ասած այդ գաղութատերերին մուծվի։ Այսինքն, եթե Հայաստանում ոչ մեկ չմնա, բա այսպես համատություն անեմ, առաջ, երբ որ ասենք ստրուկը հիվանդանում էր, տերը փորձում էր բուժել ստրուկին, որտեվ իրան պետք է ծառայի։ Հիմա իրենք մեզ այդպես են վերաբերվում։ Դրա համար կա ԱՀԿ-ը, որը ասում է, պահում է ինչ-որ մակարդակի վրա առողջապահությունը և խորհուրդներով, որպեսի ոչ լավանա, ոչ էլ լրիվ բոլորը մահանան, որպեսի տվյալ ժողովուրդը կարողանա լավ աշխատի և ծառայի, ուրեմն գաղութատիրոջ։ ԱՀԿ-ի նպատակը դա է, քանի որ մենք չունենք կենսաբանական անվտանգության ոչ ռազմավարություն, ոչ օրենքներ համապատասխան դիվարը։
դրա համար առաջնորդվում ենք ԱՀԿ-ով։ Այդ դեպքում նույնը Ռուսաստանն է անում, միջև հիմա։ Այսինքն ես որ ասացի, որ 2-3 շաբաթում զինվորականները կարող էին հարցել ու ծեր, ինչու Ռուսաստանում չարացին, որտեվ Ռուսաստանում էլ համակարգը 90-ականներից այնպես է դրվել, որ ռազմավարական որոշումները գալիս են միջազգային մասնակիտացված կառույցներից, ինչպիսին է օրինակ ԱՀԿ-ն։ Հիմա այս նոր փոփոխված համադրությամբ արդեն այդ որոշումներ կայացնելու իրավունքը այդ կազմակերպություններից տալիս են Ռուսաստանի պետական մարմիններին։ Այ երբ որ այդ օրենսդրական բազան Ռուսաստանում կփոխվի, այնտեղի ուրեմն բոլոր ոլորտներում որոշումները կկայացվեն իրենց պետական ինստիտուտներում, եւ ԱՀԿ-ի նման կառույցները դուրս կմնան ուրեմն այդ որոշումներ կայացնելու իրավունքից։ Որևէ կերպ կարողանալու ենք դիմակայել դրան, օրինակ չընդունելով, հա, այն պատվաստանյութերը, որոնք այսօր արդեն իսկ Արսեն Թորոսյանը հայտարարում է, որ բանակցություններն ընթանում են, պետք է շտապ դրանք ձեռք բերել, քանի չեն սպառվել, իսկ մասնագետները պնդում են, որ նույն այդ պատվաստանյութերը Էբոլայի եւ մալարիայի դեմ են, այլ ոչ թե կորոնավիրուսի։ Իհարկե կդիմակայենք, բայց կարիվը շատ թեժ է լինելու եւ հնարավոր է կորուստներով, որտեվ նրանք ու ներկայացնում է ներկայիս իշխանությունը, իրենք իրենց ծրագրերով միջև վեր գնալու են, այսինքն իրենք ոչ մի բանի առջև կանգ չեն առնի։ Այ եթե էլի համեմատենք հայերենական պատերազմի հետ, երբ որ մենակ գերմանացիները տեսնում էին, որ սովետական զորքերը առաջ են գալիս եւ շուտով ազատագրելու են այսինչ տարածքը, իրենք այդ տարածքը թողնելուց առաջ հիմնովին ավերում էին, ում կարող էին գնդակահարում էին, այդպես ծորենի արտերը վառում էին, այսինքն ամեն ինչ փչացնում էին, որպեսզի ամայի տարածք մնա։ Հիմա այդ գլոբալիստները, որոնք իշխանությունն են Միացյալ Նահանգներում, իրենք հասկանում են, որ Ռուսաստանի դերը աշխարհում եւ տարածաշրջանում աճում է, եւ շուտով իրենք հնարավոր է մեծ հավանականությամբ պետք է լքեն այս տարածաշրջանը, այսինքն լքել ասելով, որ իրենց ազդեցությունը մինիմումի կհասցվի։ Դրա համար լքելուց առաջ իրենք փորձում են հիմնովին ամեն ինչ քանդել, ավերել, որպեսզի օրինակ եթե իրենք լքեն տարածաշրջանը եւ Հայաստանը մնա որպես Եվրասիական տնտեսական միության անդամ, ապա Հայաստանը այնքան վատ վիճակում լինի, որ ինքը ոնց որ այդ միության համար ավելի շատ բեռ հանդիսանա, քան լիիրավ անդամ, որը օգուտ է տալիս։ Այսինքն իրենք հիմա Ռուսաստանը, քանի որ այս համանդրության process-ը սկսել եւ իր ողջ իրավական համակարգը քաղաքական հարություն աստիճան պատտվում է դեպի ուրեմն անգլոսաքսոնականից դեպի ազգային համակարգ, Ռուսաստանը հիմա շոկի քաշի պես է, ինքը քանի որ ատոմային զենք ունի, մեծ քանակի ռեսուրսներ ունի, ինքը շոկի քաշի պես պատտվում է հիմա եւ առաջարկում է, ասում է, ով ուզում է կարող է ինձ կապնել, ես իրանք քաշեմ այդ արեմեցյան լիբերալ ճաճից կհանեմ, կքաշեմ։ Հիմա Հայաստանին ուզում են չթողնեն, որ այդ ընդհանուր այդ շոկի քաշին մենք կպտենք դուրս գանք այդ ճաճից, ուզում են մնանք այստեղ, եւ քանի որ Հայաստանը միշտ եղել է պանթյուրկիզմի համար ոնց որ կոկորտին կանգնած ոսկոր, հիմա ըստ երևույթի պանթյուրկիզմը ուզում են օգտագործել Ռուսաստանի դեմ, բայց որպեսզի պանթյուրկիզմը լիարժեք դառնա, Հայաստանը խանգարում է։ Հենց սրանով է պայմանավորված վերջին շրջանում հակառուսական ակնհայտ դրամատրությունները, հա, հանրային հերոստատեսությամբ հայտնվում է Նավալնին, դրան հաջորդում է ռուսական ռազմաբազան կրկին հանելու մասին խոսակցությունները, այս ամենի համատեքստում սա կարող ենք ընկալել։ Այո, Ռուսաստանը եթե դուրս մղեն ուրեմն տարածաշրջանից, նույնիսկ եթե Ռուսաստանը, որը ամենայն հավանականությամբ լիակատար կվերականգնի ինքնիշխանությունը, ապա մի այդ դեպքում չունենալով Հարավային Կովկասում որևէ հենարան, Ռուսաստանը խոցելի կդառնա ուրեմն հարավից։ Մենք գիտենք, որ Ռուսաստանի Աքիլեսյան կարշապարը այդ հյուսային Կովկասն է միշտ եղել։ 2000-ական թվականներին այնտեղ սեպարատիստական շարժում էր սկսել, ուզում էին անջատվել Ռուսաստանից, այնտեղ Միացյալ Նահանգները process-ը էին սկսել, հաջողվեց կասեցնել։ Հիմա եթե Ռուսաստանը հենարան չունենա, ապա ժամանակի ընթացքում հնարավոր է մեծ խնդիրներ ունենա հենց ուրեմն հարավային
Կովկասից, այլ չեմ ասում, որ Ռուսաստանում կան թուրքալեզու ժողովուրդներ հենց ապրող, եւ եթե ուրեմն այդ թուրքալեզու ժողովուրդները, այսինքն կարողանան միավորվել Հայաստանի դուրս մղելով արանքից, ապա իրենց դերը թե եվրասիական տարածքում, թե հենց Ռուսաստանում անգամներով մեծանալու է, եւ Ռուսաստանը չի կարողանա ուղղակի հաշվի չնստել այդ ուժի հետ։ Եվ հնարավոր է իրենք սկսեն պրոցեսներ նաեւ Ռուսաստանի ներսից պայթեցման պրոցեսներ։ Հետևաբար հիմա այս տարածաշրջանի համար կենաց մահու պայքար է գնում։ Այս ամենի գիտակցումով Արմեն Սարգսյան հայտնվեց հայ-թուրքական սահմանին, ռուսական զորքերի կարևորությունը մեկ անգամ ևս շեշտելով, թե սա ևս այլ նպատակ էր հետապնդում ձեր գնահատմամբ։ Քանի որ Արմեն Սարգսյանը ներկայացնում է Մեծ Բրիտանիայի շահերը Հայաստանում, իսկ այսպես կա շատ պարզ մի կանոն, որը եթե բոլորը ֆիքսեն, քաղաքականության մեջ արևմուտքի հետ հարաբերություններում դժվար թե սխալվեն։ Երբ որ արևմուտքը մի բան է խոսք տալի, ինչ-որ պարտավորություն է վերցնում, ուրեմն կարող եք 99.9% հավանականությամբ ասել, որ նա անելու է ճիշտ հակառակը, խախտելու է պայմանավորվածությունները, չի կատարելու այն, ինչ հոստացել էր։ Հազարավոր, հարյուրավոր օրինակներ կա դրան։ Մեկը հենց հիշենք, անցած տարի մի տեսանյութ տարածվեց, երբ որ Թրամփի խոսքերը, ուրեմն 17 թվականին քրդերի մասին եւ 18 թվականին քրդերի մասին 180 աստիճան տարբերվում էր։ 17-ին ասում են՝ մեր բարեկամներն են, 18-ին ասում են՝ ասում էր՝ ինչի պետք է մենք իրենց օգնենք, իրենք մեզ ժամանակին չեն օգնել։ Հետևաբար երբ որ ուրեմն Արմեն Սարգսյանը ինչ որ մի քայլ է անում, որը թվացյալ թվում է, թե այսպես շեշտ է անում, քայլ է անում դեպի Ռուսաստան եւ այլն, ուրեմն իմացեք, որ դա կեղծավորություն է իրականում եւ պրոցեսներ են սպասվում հայ-ռուսական հարաբերությունները լարելու եւ ռուսական ռազմապահության դուրս դնելու։ Այսինքն հակառուսական տրամադրությունները այսքանով չի ավարտվելու, դեռ շարունակություն ունենալու է։ Պատերազմը գնում է, չի հասել դեռ պատերազմը իր գագաթնակետին եւ սա դեռ ինչ որ տեսնում եք ծաղիկներն են, թեժանալու է եւ անպայման այդ հարցը դրվելու է, հասնելու է դրան։ Ես համոզված եմ, որ դա չի իրականանա, բայց դեռ կռիվը արջևում է եւ ամենաթեժ պայքարը դեռ արջևում է լինելու։ Այս օրերին ոչ միայն հայ-ռուսական հարաբերություններն են հայտնվել թիրախում, այլ նաեւ եկեղեցի պետություն, հա, հարաբերությունները, մասնավորապես հայ եկեղեցու պատմություն առարկայի շուրջ են ծավալվում քննարկումները։ Կրթության փոխնախարարը հստակ նշեց, որ որոշում է կայացվել այս առարկան հանելու հետ կապված։ Սա ձեզ համար նորություն էր, թե տրամաբանական շարունակություններ այն հակաեկեղեցական քայլերի, որը իշխանությունը դրսևորել է վերջին 2 տարում։ Դա նորություն չի, երկար տարիներ, որովհետև օրինակը կարող եմ բերել դեռևս 2013 թվականին Սորոսի հիմնադրամը զեկույց հրապարակեց, որի հեղինակներից մեկը Հովհաննես Հովհաննեսյանն է, այսօրվա իմ քարեդաշինքից պատգամավորը, հենց եկեղեցու պատմություն առարկային էր վերաբերվում, եւ այնտեղ սևով սպիտակի վրա գրված էր, որ 21-րդ դարում այսպես լավ տենդենսներ կան, որ դպրոցներում երեխաներին պետք է սովորեցնել, օրինակ ինչ է էվտանազիան, ինչ է միասեռականությունը, դա 21-րդ դարի այսպես լավ, որպես լավ օրինակ էր ներկայացվում։ Այսինքն տարիներով մենք դա տեսել ենք, բայց այն, ինչ հիմա է կատարվում, սա եկեղեցու վերջնական ոչնչացման, որպես հայ ժողովրդի կյանքում մեծ դեր ունեցող կառույց, այսինքն որպես կառույց կարող է մնալ, բայց խնդիրը, որ եկեղեցին որևէ դերակատարում չունենա, որևէ ազդեցություն չունենա ժողովրդի վրա, որովհետև եկեղեցին մեծ հաշվով նաև որպես որոշակի կառավարող դեր է տանում, այսինքն ժողովրդի համար դժվարին պահերին, ծանր պահերին իր խոսքով մխիթարում է եւ ուղղություն է տալիս։ Հիմա, քանի որ պետական ինստիտուտները ամբողջովին գրանված են մեր երկրում, այն մենք որստեղ այստեղ նստած խոսում ենք, մենք ըստ էության հարցեր ենք բարձրացնում, որը պետք է քննարկվեին ազգային անվտանգության ծառայության որոշակի կաբինետներում եւ որից հետո որոշումներ կայացվեին, ասենք Արսեն Թորոսյանին ձերբակալելու որոշակի Նիկոլ Փաշինյանին նաեւ մեղադրանքներ առաջադրելու։ Մականը որ այդ կառույցը չի աշխատում, առանձին մարդիկ համոզված եմ կլինեն նվիրյալ մնացած, բայց որպես կառույց ինքնին ինստիտուտ չի աշխատում,
Հիմա հետևաբար մյուս բոլոր պետական ինստիտուտները եւս չեն աշխատում, ու քիչ թե շատ բանակն է, որը որ գործում է։ Իդե բանակին էլ է, այսպես ասած, հասել որոշակի զինվորական նախապատրաստության առարկան դպրոցներից եւս պատրաստում են հանել։ Այո, այսինքն բոլոր այն ինստիտուտները, որոնք որ երիտասարդ սերնդի երեխաների դասիրակության հարցում մեծ դերակատարությունն են, իրենց այդ առարկաները, այդ ինստիտուտները փորձում են հեռացնել դպրոցից։ Կոնկրետ եկեղեցու դեպքում նպատակը հայ ժողովրդի մոնոլիթ այդ ուրեմն կրոնական այդ մոնոլիթ հայ առաքելական եկեղեցու հետևորդ լինելը կոտրելն է, այսինքն որպեսի առանց այն էլ հիմա այդ հանդավորական կազմակերպությունները շատ են, որպեսի էլ ավելի շատանան, այսինքն եթե գիտեմ որոշ գնահատականներում 5-10% է ենթադրենք, որպեսի դառնա 40-50%, եւ այդ դեպքում արդեն խոսել այն մասին, որ արտաքին եւ ներքին սպառնալիքների դեպքում ժողովուրդը կարողանա դիմակայել այդ սպառնալիքներին, արդեն չեն կարողանա, որովհետեւ տվյալ ժողովուրդը հանդավորական կազմակերպություններում կարաշնորթվի այն ծրագրով, այն քարոզով, որը իրենք իրականացնեն իրենց այսպես կոչված հոգևոր հովիվները, որոնք որպես կանոն արևմտյան հատուկ ծառայությունների աշխատողներ են լինում, որովհետեւ դե գիտենք, որ այդ կազմակերպությունները հենց այդ ծառայությունների մասնաճյուղեր են, հիմնականում Ամերիկան։ Եվ այդ կազմակերպությունները, եթե հիշենք, հիմնականում Սպիտակ երկրաշարժից հետո հայտնվեցին, բռն գործունեություն սկսեցին իրականացնել Հայաստանում։ Հիմա այս կորոնավիրուսի պայմաններում, քանի որ Հայաստանը մի քանի տարով հետ է ընկել նաև տնտեսական, սոցիալ-տնտեսական առումով, եւ ժողովրդի վիճակը, ուրեմն, կորոնավիրուսից հետո բավականին ծանր է լինելու, եւ այդ ծանրության ֆոնին ունենալով մեծ ֆինանսական ռեսուրսներ, տվյալ կազմակերպությունները կարողանան հնարավորինս շատ մարդկանց ներգրավել իրենց կազմակերպությունները եւ օգտագործել իրենց շահերի համար։ Եթե օրինակ Եհովայի վկաները ասում են, որ զենք վերցնելը դա վատ է, իհարկե աստծո դեմ է, վաղնել կարող են ասել, որ այսպես Թուրքիայի հետ բարիշելը, բարիդիացիական հարաբերությունները դա աստծո կամքն է, եւ Աստված ուզում է, որ հենց մոռանանք ցեղասպանությունը, պահանջատեր չլինեն։ Ինչի քարոզը եւ տարվում է։ Հայ եկեղեցու պատմություն առարկան հանրակրթական ծրագրերից հա դուրս մղելը արդյոք որևէ կապ ունի կրոնական ազատությունների մասին դաշինքին Հայաստանի միանալու հետ, հա, որը վերջերս տեղի ունեցավ եւ ամերիկյան դեսպանատունը շտապեց շնորհավորել Հայաստանը։ Այո, ուղիղ կապ ունի, այդ դաշինքը ստեղծել է ԱՄՆ պետքարտուղարությունը, որը գլխավորում է Մայք Պոմպեոն, որը նախկինում ԱՄՆ կենտրոնական հետախուզական վարչության տնօրենն է եղել, հիմա ԱՄՆ պետքարտուղարն է, իրենց կողմից է ստեղծվել, իսկ ԱՄՆ պետքարտուղարությունը դա, այսպես ասած, օկուպացված տարածքները կառավարելու նախարարությունն է Միացյալ Նահանգների։ Այսինքն ինչ-որ մի կառույց է, որը որ կառավարում է այդ խորհրդային տարածքներում եւ բոլոր այն տարածքները, որը որ գտնվում են Միացյալ Նահանգների գերիշխանության ներքո։ Հիմա ուրեմն այդ կառույցի մեջ Հայաստանի մտնելու հիմնավորում չկա ընդհանրապես, որովհետեւ Հայաստանում չի լսվել, չի եղել նման բան, որ օրինակ անվանդական կրոններին հարող մարդիկ ենթարկվում որևէ խտրականության կամ հետապնդումների, նման բան Հայաստանում երբեք չի եղել այդ առումով, այսինքն հիմք չունենք այնտեղ մտնելու։ Իսկանով որ Միացյալ Նահանգները նախկինում ունեին այսպես կոչված հումանիտար ինտերվենցիա գործելա ոչ, այսինքն երբ որ ուզում էին մի երկիր զորք մտցնեին, իրենք հիմնավորում էին դա հումանիտար ինչ-որ խնդիրներով կամ մարդու իրավունքների պաշտպանությամբ, հիմա էլ կարող են հիմնավորել կրոնական փոքրամասնությունների պաշտպանության, իբր պաշտպանության, ուրեմն այդ առիթը օգտագործեն։ Հիմա օրինակ Միացյալ Նահանգներում կա սատանիստների կազմակերպություն, որը եւս կրոնական կազմակերպություն է որպես։ Այսինքն այստեղ խոսքը չի գնում այդ ավանդական կրոնների մասին։ Խոսքը գնում է իրենց կրոնական կազմակերպությունը հրճակած կազմակերպությունների մասին։ Իսկ դրանք հազարավոր են։ Բացի այդ, մասնագետների կողմից կարծիք կա, որ դա նաեւ այսպես կոչված հակաչինական ալիանսը, որովհետեւ Մայք Պոմպեոն ինքը բազմիցս
աչքի է ընկել Չինաստանի դեմ հայտարարություններով, նաև այցելել էր Ղազախստան եւ այնտեղ հանդիպել էր որոշակի ազգային փոքրամասնությունների հետ, որոնք Չինաստանում իբր իրենց ասելով բռնաճնշում ճնշումներին ենթարկում եւ այլն։ Այսինքն Հայաստանի մտնում են միտեղ, որտեղ որ այնպիսի քայլեր են արվելու, որը ի վերջո բերելու է նրան, որ ամբողջ աշխարհը, այսինքն աշխարհի այլ ուժային կենտրոնները ուղղակի տրամադրվել են Հայաստանի դեմ, եւ պետք եղած վաղ չեմ ասում մեր դեմ ինչ-որ բան կանան, մեզ կպատժեն, այլ ուղղակի կթողնեն մեզ մեր պրոբլեմների հետ մենակ։ Այսինքն կոպիտ ասած, եթե Չինաստանը ասում է, որ Հայաստանը իմ հետաքրությունների գոտին է, որտեղ մեծ հաշվով եթե պանթյուրքիզմը միավորվեց, ապա Չինաստանն էլ դա պրոբլեմ, որտեղ իրենց մոտ էլ կան թուրքալեզու ժողովուրդներ, Սինցյան այդ նահանգներից մեկում կա, նույնը Ռուսաստանի համար ենք հետաքրություն առաջացնում, բայց երբ որ պատկերացեք մի մեկը, ով անընդհատ ուզում է ինքնասպան լինել, դու անընդհատ իրեն պես բռնի ուժով չես թողնում, ինքը հա ուզում է ինքնասպան լինել, այսինքն մի օր կարող է մեկը չդիմանալ, ասել դե եթե այդ ակոնդրությունը գնա քո պրոբլեմները ինքդ լուծի։ Բնականաբար այդ դեպքում մենք կթողնենք մեր պրոբլեմների հետ մի ուրեմն միայնակ, եւ մենք այլ այսինքն իշխանությունը այլ շանս չի ունենա, այնպես չէ որ իրենք էլ շատ են ուզում, բայց այլ շանս չի ունենա, քան ենթարկվել ուրեմն արևմուտքի նոր խաղի կանոններին մեծ հավանականությամբ տարածքային կորուստներով։ Պարոն Այվազյան, բայց ընդունեք, որ այս իշխանությունը բավական անկեղծ է հանրության հետ, հա՞։ Օրինակ Արսեն Թորոսյանը շատ պարզ հստակ ասում է, որ այդ պատվաստանյութերը վերելու ենք Հայաստան, սկզբից փորձարկումներ արվելու տասնյակների վրա, հետո տեսնելու ենք, եթե լավ է, ավելի շատ մեծ թվով մարդկանց վրա կսկսենք փորձարկումներ անել եւ այլն։ Այսինքն որևէ գաղտնիք, այսպես ասած, չկա, հա՞, նույն եկեղեցու դեմ հարվածները, ազգային ժողովի փոխնախագահի մակարդակով եւ այլն, հանրությունը այս ամենից դեռ կարող ենք ասել, որ անտեղյակ է, թե գիտակցում է, պարզապես ինքն էլ է համաձայն իշխանության հետ եւ գնում է այդ ինքնասպանությանը։ Համաձայն չի, բայց այսպես դետալացված տեղյակ էլ չի, ինչ է կատարվում։ Այսինքն եթե չլինեին տարբեր հասարակական քաղաքական կազմակերպությունները, լրատվամիջոցները, ձեր լրատվամիջոցը նաեւ, որոնք այս հարցերի շուրջ պարբերաբար կբարձրաձայնեին, ժողովուրդը ընդհանրապես անտեղյակ կլիներ, որովհետև մեծ հաշվով հեռուստատեսությամբ ինչի մասին մենք հիմա խոսում ենք, հաղորդումներ չեն լինում։ Հանրային հեռուստաընկերությունը ընդհանրապես այսպես դարել է, ինչպես նացիստական ռոպագանդան օկուպացված խորհրդային տարածքում, այդ նման հեռուստաընկերությանը վերածվել։ Ինչ որ բանկ միգուցե վնասդաբար ժողովուրդը զգում է, որովհետև ժողովուրդը զգում է, որ այն հույսերը, որ իրենք կապեցին հեղափոխության հետ, ես օրինակ չեմ կապել, որովհետև պարզ է, որ դա գունավոր հեղափոխություն է, այսինքն ակնհայտ էր դա, բայց նրանք, ովքեր որ հավատացին, հիմա զգում են, որ մի բան այն չէ, որ այնպես չի գնում, ինչպես իրենք սպասում էին, հետևաբար ժողովրդի մի մասը փորձելու է հետաքրքրվել, ինչ եւ հետաքրքրվում են, ինչ է կատարվում, ովքեր են, ինչ են ուզում եւ այլն, եւ այո, ես տեսնում եմ, որ կան մարդիկ, ովքեր որ հետաքրքրվելով որոշակի գալիս են որոշակի եզրակացությունների, նաև լսելով, ասենք, այս հաղորդումների նման հաղորդումները։ Բայց երբ որ առողջապահության նախարարը վստահեցնում է, որ պատվաստանյութերն ամենաանվտանգ տարբերակն են այս իրավիճակում, երբ որ ասում է, որ ուտելը եւ երգելը ավելի վտանգավոր է, քան դիմակ կրելը, արդյոք այս մեսիջները եւս ժողովրդի կողմից չեն ընդունվում։ Առայժմ ոչ, միչեւ որ այդ գործողությունները ուղիղ ձևով կանդրադառնան ժողովրդի կյանքի վրա, ինչպես ասում են, ժողովրդի իր մաշկի վրա դա կզգա։ Կարող է ուշ լինել այդ ժամանակ, պարոն Այվազյան։ Հնարավոր է այդ ժամանակ որոշակի կորուստներ լինեն։ Բայց հիմա մենք էլ մեր հերթին փորձում ենք այդ պահը մոտեցնել ավելի։ Այսինքն, այն որ հարցնում եք, ինչու են նրանք բաց-բաց խոսում, իհարկե բաց-բաց կխոսեն, որ նացիստները գրավել էին ԽՍՀՄ տարածքը, ոչ չեն թաքցնում դա, չէ՞, բաց-բաց ասում են, գրավել են եւ անելու են այն, ինչ ուզում ենք։ Հիմա ամբողջ բացարձակ իշխանությունը իրենցն է եւ իրենք անելու են այն, ինչ ուզում են։
Եվ Արսեն Թորոսյանը ներկայացնելով այդ տրանսնացիոնալ կորպորացիաների շահերը, նրանց արտադրանքը փորձարկելու են հայ ժողովրդի վրա, իդեպ դրա ֆինանսավորողներից մեկը Գավին է, որը մի շարք երկրներում փորձարկել է եւ ծանր հետևանքներ են ունեցել, մասնավորապես օրինակ Հնդկաստանում են փորձարկել երեխաների վրա, եւ մահեր են գրանցվել այդ տխրահաճակ Gardasil պատվաստանյութը, Լատինական Ամերիկայում են փորձարկել եւ աղջիկ երեխաները խնդիրներ են ունեցել, դա Գավի հիմնադրամն է։ Հիմա Արսեն Թորոսյանը ներկայացնում է Գավի հիմնադրամի շահերը, եւ քանի դեռ այդ կառույցները եւ այս իշխանությունը կապիտուլացիա չեն ենթարկվել, իրենք գնալու են միջև վերջ, ճիշտ ինչպես նացիստական Գերմանիան։ Իսկեն իրենք դադարեցին ուրեմն հարձակումը եւ պարտվեցին միայն այն ժամանակ, երբ որ Բեռլինը գրավվեց։ Իդեպ արևմուտքն էլ, հա, որոշակի դասեր քաղել է, օրինակ Ֆրանսիայում վարչապետի առողջապահության նախարարի դեմ գործեր են սկսվել կորոնավիրուսի դեմ պայքարը ձախողելու համար։ Ինչ է կարծում, մեզ մոտ ինչպես պետք է ընթանա? Ազգային ժողովի քննիչ հանձնաժողովը կարող է այս իրավիճակը վերանայել, թե այս միտումը, հա, եթե իրոք եղել է այնպես, որ հատուկ են արել, որ ունենանք այս ծանր իրավիճակը, ով պետք է լինի, որ դատի, չգիտեմ, ով է այդ դատավորը լինելու։ Չէ, դա սովորական ընթացակարգ է, իրավապահ մարմինները քրեական գործ են հարուցում, անում համապատասխան փաստերի առկայության դեպքում քրեական գործ են հարուցում, փորձականություններ են նշանակում, անցկացնում են, քննում են եւ օրենքով սահմանված կարգով ձերբակալում, կանոնավորում։ Սա ասենք ստանդարտ ինչ-որ մի բան է։ Հիմա ազգային ժողովում կա, հանձնաժողով կլինի, չի լինի, դա այլ հարց, դա տեխնիկական հարց է, ինչպես կանեն։ Բայց այս իշխանությունը չի գնա դրան, որովհետև իրենց նպատակը ընդհակառակը, կարելի ասել, այսպես Արսեն Թորոսյանի վրա խնդիր է դրած, ուրեմն կասեցնել հայ ժողովրդի վերարտադրողական այդ ֆունկցիան։ Դրա համար էլ համոզված ասում են, որ այս ժամանակահատվածում այսքան մահացած ենք ունենալու, այսքան խնդիր ենք ունենալու, կարծում եք այս վիճակագրությունն էլ, հա, ի սկզբանե որոշված է, նշանակված են մահերը։ Այդպես միանշանակ չեմ կարող պնդել, որովհետև այդքան այդպես օբյեկտիվ վերլուծություն արվի դրա համար, բայց այդ Արշեն Թորոսյանի այդ ցինիկ այդ պահելաձևը ճիշտ նմանացնում է իր տերերի այդ պահելաձևին, ինչ ուզենք կանենք, ում վրա ինչ ուզենք կփորձարկենք։ Իդեպ ասեմ, եթե պատվաստանյութերից ենք խոսում, եկեք տարբերություն հասկանանք։ Օրինակ սովետական միության ժամանակ էլ կա, ինչ է, պատվաստանյութեր, պատվաստվում էին մարդիկ, բայց սովետական միության ժամանակ Հայաստանի բնակչությունը աճում էր։ Այսինքն այստեղ էլ պետք է հասկանանք, եթե օրինակ մեր Հայաստանի որոշակի պետական ինստիտուտներ կամ որոշակի մասնագետներ մեր ուժերով ինչ որ պատվաստանյութ ստեղծեն, դա չի նշանակում, որ այդ պատվաստանյութը անպայման վատն է։ Իդեպ ասեմ, որ թե Ռուսաստանում, թե Հայաստանում կան մասնագետներ, որոնք մի գլուխ ավելի բարձր են, քան ԱՀԿ-ի մասնագետները, եւ պոտենցիալ կարող են, այսինքն այնպես չի, որ հենց ասում են պատվաստանյութ, որ անպայման վատն է։ Այստեղ հարցը նրանում է, թե ում կողմից է ստեղծված, ինչ նպատակով, որովհետեւ կրկնվում է նորից սովետական միության պատվաստանյութերը կային, մենք օգտագործել ենք, պատվաստվել ենք, բայց Հայաստանի բնակչությունը աճում էր։ Այսինքն սովետական միությունը նպատակ չուներ Հայաստանի բնակչության կրճատումը, ընդհակառակ այդ պատվաստանյութերով կանխարգելում էին որոշակի հիվանդություններ, որոնք կարող են ընդհակառակ ազդել բնակչության վրա։ Եթե տարբերությունը ասեմ, որն է անգլո-ամերիկյան կառավարման մոդելի եւ օրինակ սովետական կառավարման մոդելի տարբերությունը, իրենք ասում են, մեր կայսրությունը, անգլոսաքսոնական կայսրությունը կբարգավաճի, եթե ուրեմն ծայրամասերը լավ թալանվեն, լավ թալանվեն, ժողովուրդները լավ շահագործվեն, այդ իրենց մոտեցումն է։ Սովետականը այլ ձևեր ասում էր, սովետական կայսրությունը կբարգավաճի, եթե բարգավաճեն ծայրամասերը։ Դա համար պատահական չէր, որ Հայաստանը օրինակ ԽՍՀՄ մակարդակով ենթակառուցվածքների առումով ամենազարգացած երևի հանրապետությունն էր։ Ռուսաստանը միջև մա տեղերքա գազ չկա, իսկ Հայաստանը գազաֆիկացված էր ամբողջությամբ։ Այսինքն ինքը փորձում էր բոլոր հանրապետություններին հավասարաչափ զարգացնել, օգտագործելով ամեն մի ժողովրդի ուժեղ կողմերը,
Եթե օրինակ միջինասիական պետություններում օրինակ այնտեղ գյուղատնտեսություններ այն այնտեղ դա այն զարգացնում, այստեղ մեծ պոտենցիալ կա օրինակ բարձր տեխնոլոգիաների առումով դա այն օգտագործում։ Սովետական միության ժամանակ այնպիսի արդյունքներ են այստեղ ստանում էլեկտրոնիկայի բնագավառում, որ ճապոնացիները զարմանում են։ Այսինքն այդ է տարբերությունը։ Դրա համար երբ որ արևմուտքն է ասում պատվաստանում դեմ ստեղծում, նպատակը քեզ կրճատելն է, բայց թողել այնքան, որ կարողանան ասենք ծառայեն, հանքերում աշխատեն, քեզ դուրք։ Արսեն Թորոսյան շատ հստակ ասաց, որ եթե ուզում եք առանց դիմակի ապրել, անպարտադիր պետք է պատվաստվեք, այսպես ասաց, հա, ամեն ինչ անելու է պատվաստանյութով։ Սա լինելու է պարտադիր ըստ ձեզ, եւ արդյոք ինչ որ կերպ հնարավոր է խուսափել դրանից, թե այն ինչ որ չգիտեմ, այս ցուցանկները եւ այլն, որ դրվել է արդեն ժողովրդի վրա, սա եւս դրվելու է ու անխուսափելի։ Այն որ փորձելու են պարտադիր դարձնել, ես կասկած չունեմ։ Այսինքն պատերազմ է գնում, հակառակորդը ուզում է հաղթել քեզ։ Մնա քեսից չի փոշմանելու, ասի վերջ, ես էլ չեմ պատերազմում, վերադառնում իմ տուն։ Բնականաբար նրանք միչև չհաղթեն կամ միչև իրենք չպարտվեն, իրենք չեն կանգնելու։ Իրենք փորձը անպայման լինելու է։ Նույնիսկ ես մտածում եմ, որ ամենայն հավարականությամբ իրենք կանցկացնեն, որովհետև տեսնում ենք ցանկացած օրենք վերում անց են կացնում առանցին օրենքների հենց դեմն առնելը կարող ենք ժամանակավոր, այսինքն հարցակումը մենք պաշտպանվում ենք ժամանակավոր իրենք դադար են վերցնում կամ դանդաղացնում ենք process-ը, բայց միևնույն է սա հետընթաց է մեզ համար, այսինքն մենք պաշտպանողի դերում ենք, մենք պաշարված ամրոց ենք, վաղ թե ուշ մեր ռեսուրսները կսպառվեն այդ պաշարումը եւ մենք հանձնվելու ենք։ Դրա համար միակ ձևը այս իշխանությունը հերացնելն է, այլ ձև չկա։ Այս իշխանությունը եւ միչեվ չհեռանա, միչեվ այդ օտարերկրյա գործակալական ցանցը, որը բռնազավթել է Հայաստանը, Հայաստան իրական իշխանություն չկա, դա օկուպացիոն վարչակազմ է, որտեղ ինքը դրսից նշանակված է։ Միչեվ հաղթանակ չտոնի, դա կոչվում է ազգային ազատագրական պայքար, մենք չենք կարողանա։ Կռիվը կտանք իհարկե, բայց երկար չենք կարողանա դիմանալ։ Հետևաբար իհարկե նման գործելաոչ պատվաստումներ, եկեղեցու դեմ եւ այլն, ինչ որտեղ դրական առումով այն ազդեցությունը ունեն, որ ժողովրդին արտնացնում են, այսինքն ժողովուրդը արդեն տեսնում է քրիստոնյա, որը եկեղեցի էր գնում, որը միգուցե նաեւ 18 թվականին Նիկոլ Փաշինյանն էր քվեարկում եւ իր օկտին այսպես հրապարակում բղավում, հիմա տեսնում է, որ իր հավատքի իր եկեղեցու դեմ քայլեր արվում եւ բնականաբար իր մոտ հարցեր է առաջանում, ով է անում, ինչու է անում, եւ նա սկսում է հետաքրքրվել։ Եվ այդպեսի մարդիկ կան հետաքրքրվող նաեւ իմ շրջապատում, որոնք հետաքրքրվելով, նաեւ տարբեր հաղորդումներ լսելով, մարդկանց լսելով, որոշակի արդեն գիտելիքներ են ստացել եւ կամաց-կամաց այդ արտանալը գալիս է, բայց երբ ժողովրդի հետ քրիտիկական զանգվածը կհավաքվի, որ իրենք կարողանան բռունցքի նման ասել, դա դժվարանում եմ ասել, բայց կարծում եմ հեռու չի այդ ժամանակը։ Ուղղակի իմ հույսը նա է, որ հաղթանակը իհարկե կլինի, բայց լինի մինիմալ կորուստներով, իհարկե ցանկալի առանց կորուստների։ Շնորհակալ եմ հետաքրքրությանը։ Ես շնորհակալ եմ։Ժիրակայուն շրջանակներով 700 տեսակ հայելիներ նախատեսված, ինչպես տան լոգասենյակների, այնպես էլ ցանկացած այլ վայրի համար։ Առաքումն անվճար, հայելի պատվերով։ Հեռախոս 091 909 919